Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրիվ հերթական թողարկումն է Փարաբջիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Դավիթ Սարապյան, Դեպ։ Արևմտյան Հայաստանի հայեր ու հարցին շուրջ։ Փակվի իշխանությունները վերացնելու են Արցախի շրջափակումը, Armenian International։ Եվրոպագայմություն դատապարտել է փակվի դեսպանի կողմը Եվրոպական խորհրդի պատգամավորներին ուղղված սպառնալիքը։ Արևմտյան Հայաստան Վանի ամրոցի փեշերուն գտնվող անդիքահայկը ոչնչացվի։ Մեր գլխավոր ակնկալիքն է, որ միայնակ չլանք և ողջա ժողովուրդն ու հայոց պետականությունը սատարալ մեր արդար պայքարին, Արտակ Փեգլարյան։ Հունիս 29-ին գնեշվի Սուրբ Թագմանիշներ Սահակի և Մեսրոպ Մաշտոցի հիշատակի օրը։ Արցախյան պատերազմի զատամարտիկ գազթագրական շարժման գործիչ գրող Դավիթ Սարապյան ծնվել է 1966 թվական փետրվարի 4-ին ճանաչված ճարտարապետ Էդվարդ Սարապյանի և ականավոր գիտնական Էմմա Սարապյանի ընտանիքը։ Թերևս Մանուկասակեն Տավտիկով կսկսեն դրսևորվել արտասովորունակություններ, նա հրաշալի կնկարեր, շատ կկարդեր, դպրոցական տարիներում կքրեր քնարական բանաստեղծություններ և պատմվածքներ։ Արդեն փոքր տարիքին այն ինքը կդրսևորվի որպես իսկական ասպետ, ուներ պատվի վարժանապատության զգացում, թույլերուն հովանավորելու, անպաշտպաններուն պաշտպանելու ներքին մղում, օժտված էր արդարության զգացումով, ինչի համար անվանում էին դպրոցին խիղճ։ Դերժինսկու անվան միջնակարգ դպրոցն ավարտել են երբ Դավիթ ընկնդումի Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի կիբերնետիկայի ֆակուլտետ և նա մսովրել երկրորդ կուրս ուսանողները կզրկեն զինվորական ծառայությանը ազատվելու հնարավորություն են։ Սակայն Դավիթը որ կարճատես էր ու կրնար ազատվել ծառայության են կորոշել երթալ բանակ, համարելով որ տղամարդը անցնել է քաջության դպրոցը։ 1984 թվական մայիսին կմեկնե բանակը ծառայել բանկնորի զորամասը ապա խմել ինսկու մարզը։ 1985 թվական հոկտեմբերին անօգտ հաթապարտ են այն բանի համար, որ միանագրվելով 5-10 հոգու դեմ պաշտպաններ էր պատիվը։ Թեև դատավարության ընթացքին Դավիթը գահայտարարել, որ կոնֆլիկտ ազգամիջյան բնույթ է ունեցել, այլ ոչ կենցաղային, ինչպես որ կցանկանային ներգրավել այնուհանդերձ անօգտ հաթապարտ են 4 տարվա զատասրկման, ինչի մասին կգրեմ. «Ես խաչ քաշեցի կյանքիս վրա ամենահետաքրքիր տեղը»։ Փանթենտրոս Գալենկիեկ Դավիթին ինստիտուտ չի վերադառնա, կհամարեր, որ ատիր կոչումը չէ և կհամակվեր գրելու ցանկությամբ։ Այդպիսով կփորձեր թղթին հազին իր տեսածը զգացածն ու ապրածը, նա կգրե պատմվածքներ, որոնց մեջ կներգրավե զինվորական կյանքին ծանր առօրյան և անազատության մեջ գտնվող մարդկանց չարչարանքները։ Ամբողջական հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Ծաղկունած լեռները թոնդրաքրաբխային լեռնազանգվածը կհանդիսանա թոնրի նախատիպը, թոնդրակը շրջանաձև հիմքով կոնաձև գործող խրաբուխ է։ Ըստ ավանդությամբ և ժամանակ մվահագնաստված Հայրապյան ներունգ Սովրսներ ռազմի արվեստը անոնք բաժակներ են ետք հավքուեն թոնդրաքրաբխի կրակին շուրջ։ Անոնք զրուցեին հացք թխեն և կուդեին, և որ մվահագնը թոնդրակի կրակեն մոխիր կվերցնեն և կուտը հսկաներուն, պատվիրելով այն դալ մարդկանց, որպեսզի անոնք թոնդիր պատրաստեն և հաց թխեն։ Իսկ կանանց էլ պատվիրեց, որ թոնրի կրակը միշտ վառ պահեն։ Հատամեն են երկ բահակնեք պարձնար երկենք և անտեղ են գհսկե, որ հանկարծ թոնրին կրակը չհանգչի։ Հայերը մի չորս էլ կպահպանեն բահակնի տված բահակնագրակը։ Քետնամբոր թոնրին կրակը և ծուխը կհանդիսանան օջախի ամրության և խաղաղության խորհրդանիշները։ Արևաբաշտ հայերը թոնրի նմանացուցեր են մայր մտնող արևի։ Հայ կանայք ամեն անգամ հաց թխելիս կամ կերագուր պատրաստելիս խոնավեր են հատոր առաջ, որպես աստվածության առաջ։ Armenian International-ի միջազգային նավապաշտպան կազմակերպությունը ընդարձել է Փերձոյի ճանապարհի արգելափակմանը, հորդորելով փակվի իշխանություններուն վերացնել Արցախի շրջափակումը և վերջտածավ ալոխում այն ճգնաժամին։ Հունիս 15-ին փակվի իշխանությունից հաթարեցուցային ամեն տեսակի փոխադրումները Փերձորի միջանցքով միակ ճանապարհը։ Արցախի շրջափակման մեջ 2022 թվականի թեկտեմբերը նշված ատենի վեր Արցախի բնակիչները կապավին են ռուսական խաղապահ և Կարմիր Խաչի մարդասիրական օգնությանը։ Ներկայիս փակվի զինուժ արգելափակերը մուտքը հումային տակ ճգնաժամը կխորանա։ Հունիս 26-ին Կարմիր Խաչը թույլատրվեց ավելի սկսի ծանր հիվանդներու տարհանումը, այնուամենայնիվ հիվանդանոցները դեղերու և բժշկական փարագաներու Սուրբ Ագասունին։ Փակվի իշխանությունները վերացնելու են Արցախի շրջափակումը և վերջ են տալու ծավալվող հումանիտար ճգնաժամին, նշված է Թվիտերյան քրարումին մեջ։ Եվրոպական միություն դատապարտել Եվրոպական միության մեջ փակվի թե սպան փակվի Սադիկովի կողմը Եվրախորհրդանի անդամներին ուղղված ակնհայտ սպառնալիքը, որ ընչացվել է ադրբեջանական սահմանի Եվրոպական խորհրդանի պատվիրակության այցեն ետք։ Այս թեմայի ոտված էր ապարակելոսի մեծ ալարատվական հարթակը Սադիկովը, որ նաև Բելգիայի Լուքսեմբուրգ փակվի դեսպանն է, հունիս 23-ին Թվիտերի մեջ քարում է կատարելի պատասխան Եվրախորհրդանի պատգամավորներու պատվիրակության Հայաստան կատարած այցի։ Սադիկովը տեղադրել ադրբեջանական արտադրության դիպուկ արարացանի պատկեր հետևյալ տեքստով.
Anon kiten te inch knen pashpanvelun hamar. Pakvi mej artatrvats instigal is 145 tipogar haratsamun emo 3000 meter kragi artsnavet herahalutyun. Heru matsek pakvi petagan sahmanen. Մեկնաբանելով Սադիկովի քրարումը Եվրոպագամության խոսնակը օսի մեծային հայտնելը, որ իրենք տեղյակ են ատոր մասին։ Մենք թաթապարտենք նման պահվածքը, որ բացարձակապես անունցնելի է Եվրոպագամության մեջ համատարակրված Թեսպանին համար, ասել է խոսնակը։ Հասպանալի քյունից 26-ին հանդարտել նաև Եվրախորհրդանի անվտանգության և պաշտպանության հարցերով ենթահանձնաժողովի ղեկավար Նատալի Լուազոն։ Արդյոք հասպանալիքի Եվրախորհրդանի անդամներու նկատմամբ իսկապես այն կուքը ադրբեջանցի դիվանագետեն։ Ինչ մակարդակ է չէ փակվի թիմանակիտությունը։ Արդարադության միջազգային թատանի որոշումը չհարգելով և 120,000 մարդկանց պատանդառության մեջ պայելուն համար հպարտանելու ոչինչ չկա։ Արդյոք կա ձեր նարդերուն գստիպե տեղի տալ։ Մենք ուժեղ արժեքներ ունեցող եվրոպացիներս տպավորված չենք, մենք կշարունակենք աջակցել խաղաղությանը և Արցախի ժողովրդի նկատմամբ հարգանքին, քրերելու Ազոն Թվիթերին իր էջին վրա։ Վանի ամրոցի փեշերուն կառուցված անտիկ վան քաղաք անվամբ հայտնի բնակավայրը մեր օրերը հասած ավերակները կամաց-կամաց ոչնչացվին։ Արեցյան թագավորության նորոգին մատրված քաղաքի ավերակները անցնելով հազարամյակներով միջով երկար ժամանակ եղել են քանցախույզներ ու թիրախը։ Միջակայք թերահատվական գործակալության լուրերու համաձայն քանցակողերը ապայունի բեղումների միջոցով ավլել են կրետև ողջ տարածքը։ Բացի քանցակողերու հասցված վնասեն, պատմական քաղաքի տարբեր հատվածներն օգտագործվին որպես անասնակոմ։ Հինգ քաղաքի պատմությունը կսկսվի մեր թվարկությունը առաջ 800 թվականին։ Արարատյան թագավորության մնացած կառույցները ժառանգող աշխատանքներ միջև մետաղագործություն և արհեստագործություն մեր նախնիներու թողած մեծ ու հարուստ ժառանգությունն են։ Վանի ամրոցը և այնտեղ գտնվող կառույցները պետք է պաշտպանված լինեն։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Փեքրյանի թիմատեթին կրառումը այսօր Արցախի ադրբեջանական հանձնաժողովի շրջափակումի 200-րդ օրն է։ Անցած գացումներին ու մեր անելիքներին երկար փարական անթարնալու փոխարեն ուղակի կսեմ, որ վստահ եմ շրջափակման հեղինակներն ու կատարողներն ալ զարմացել են, թե որ քան թիմացկուն ու վճռական փարփարով կսե գրո է Արցախի հայությունը։ Այս պատմական ժամանակաշրջանի մեր գլխավոր անելիքն այն է, որ միայնակ չլանք և ողջ հայ ժողովուրդն ու հայոց պետականությունը սատարելան մեր արդար պայքարին։ Առանց Արցախ չգա Հայաստան, առանց Արևմտյան Հայաստան ու Արևելյան Հայաստան չգա Արցախ։ Հեռակալական գեղեցկությունից 25-ը նշել Սուրբ Թագմանիշների Սահակի Մսրոպի հիշատակի օրը։ Սուրբ Սահակ Բարթև հայրապետ ներսես մեծ կաթողիկոսի որդիներ, լալով կրթված և հմուտ միաշտական ռետորական արվեստներու իմաստասիրության լեզվագիտության մեջ Սահակ Բարթև մեծ նպաստ է բերել հայ ազգի մշակույթի զարգացմանը։ Եղեր հայոց քրերու ստեղծման չաթակովը, Մեսրոպ Մաշտոց վարդապետի հետ դարձեր հայ դպրության և գեղեցական մատենակության հիմնադիր։ Սուրբ Մեսրոպ Մաշտոց ծնվել է 360 թվականին, մանուկասակեն սովորել է հունարեն և պարսկերեն, սկզբին պաշտոնավարել է արքունիքին մեջ որպես արքունին թփիտ, սակայն ետք թողնելով աշխարհի կյանքը դարձել հոգևորական ապրելով խիստ ճգնությամբ։ Քրոջության ընթացքին Սուրբ Մեսրոպը կզգա յուրայր տարերու և հայ իրաքի աստվածաշունչ ունենալու կարևորությունը, նախագերտներու հետ կմեկնա Եդեսիաստի Գանակերտ, աստվածային զորությամբ կթղանա հայոց տարերը և Սամոսատի մեջ Ռոփանոս Աունով հույն Մկրտչին հետ վերջնականապես կցևավորին Ադոնք։ Թարարակյութեն ետ Սուրբ Սահակն ու Մեսրոպը կսկսեն աստվածաշունչին թարգմանությունը և այնպես կատար կերպով այն կկատարեն, որ աստվածաշունչին հայերեն թարգմանությունը թայեր ետ կմկկոչվի աստվածաշունչի թարգմանություններու թագուհի։ Լրու ավարտին կուկնդրին քայլ ժողովրդական երանգի վաղաշապատի պար եղանակ ճապոնացի դաշնակահայորի Կեյի Կոշիչիջոյի կատարմամբ։ Մացեք, փարյավ։